De voch Georgian, sunat ashkari kenatsa yev mer miasnotsan kenatsa. Nakhntrakan Karozarshavi 9-rd orn e Nikol Pashinyan-e Syunikume. Nra arachin chnakhatesvats kangara zangeri mot er. Nikol Varchapet vankarkumnerov u jerm entunelutyamb Varchapeti pashtonakatarin stipetsin kangarnel nayev angegakotum. Սյունիքը Հայաստանին հակադրելու իրավունք չունենք, Հայաստանը միասնական է, միասնականությամբ է հզոր, Սիսյանում հայտարարեց Փաշինյանը. Սյունիքը նրանց համար հայրենիք չէ, այլ մի րոպե, մաքսային տերմինալ, դեպի օշորներ, իրենց օշորային հաշիվները, համալրող աղբյուր, ածկածները անելու, ժողովրդի հաշվին, իրենց սպրնների հաշիվները լցնելու միջոցով և այս մանդատով ջարդելու ենք դրանց բոլոր հաշիվները, ջարդելու ենք դրանց բոլոր սպրները. Ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան Հայաստանի սահմաններից եւ այդ հարցը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարով, քանի որ դրա հնարավորությունը կա, հայտարարեց Փաշինյանը անդրադառնալով անվտանգային խնդիրներին։ Մենք այսօր էլ մեր ռուս գործընկերների հետ ամենօրյա կապի մեջ ենք եւ մեր պատկերացումը հետեւյալն է։ Սահմանային կետերի երկայնքով պետք է տեղակայվեն ռուս սահմանապահների ներկայացուցիչներ, որոնք նաև միջազգային դիտորդների հովանու ներքո պետք է տեղի ունենա սոտքից խոզնավար սահմանային կետերի ճշգրտում և սահմանների դելիմիտացիա և դեմարկացիա։ Մինչ այդ մենք ասել ենք, որ զորքերը հայելային եղանակով պետք է վերադառնան մշտական տեղակայման վայրեր եւ մենք հետեւականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Արդարությունը կհաստատվի արդար ընտրությամբ, իշխանությունը կլինի այնպիսին, ինչպիսի ընտրություն կկատարի ժողովուրդը։ Ես գիտեմ, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության հզոր քաղաքացին իր արդարությունը հաստատելու է մեր երկրում։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը ուշադրություն պիտի տա հոկտեմբերի 27-ի ահաբեկչության կազմակերպիչների պատասխանը։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը պետք է տա մարտի 1-ի ահաբեկչությունը և մարդասպանությունները կազմակերպած մարդկանց պատասխանը։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը պետք է տա Ղարաբաղը բանակցային սեղանից դուրս թողածների և Ղարաբաղին միջազգայնորեն ճանաչված միակ կարգավիճակից զրկածների պատասխանը։ Քաղաքական ուժի հաջորդ կանգառը Գորիս քաղաքում էր, այնուհետև նրանք այցելեցին ու կայցելեն Ագարակ, Մեղրի, Քաջարան, Կապան։ Այդա Կիրակոսյան, Ազատ Լուրեր։